Այս ամառ շահումներն անխուսափելի են աջարաբեթում։ Խաղաս լոթեր, պտտիր հաջողականիվդ և շահիր անսահմանափակ մրցանակներ։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի ուղիղ եթերում, տաղավարում ես հյուրընկալվել է քաղաքագետ Աղասի Ենոքյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ենոքյան, շարունակում են քննարկումները վարչապետի Ստեփանակերտյան ելույթի շուրջ, մասնավորապես կան փորձագիտական շրջանակներ, ովքեր հակասություն են տեսնում վարչապետի երկու հայտարարությունների միջև, մասնավորապես ասում են, մի կողմից վարչապետն ասում է, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, մեկ այլ հայտարարության մեջ էլ ասում է, որ ինքը չի պատրաստվում Արցախի անունից բանակցությունների գնալ կամ Արցախի փոխարեն բանակցություններ վարել։ Դուք տեսնում եք հակասություն այս երկու հայտարարությունների մեջ։ Իհարկե կա հակասություն։ Այսինքն հակասություն այն է, դուք նշեցիք, մի կողմից ինքը պնդում է, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, հա, բայց մյուս կողմից էլ ուրեմն ինքը ասում է, որպես իր կողմից նոուհաու մցնում է բանակցություններում այն, որ Արցախը պետք է վերադարձվի բանակցային սեղանի շուրջ։ Այսինքն եթե Արցախը Հայաստանն է, դեպքում ինչ գործ ունի այլ, ասենք, երրորդ սուբյեկտը այդ բանակցային սեղանի շուրջ է, բնականաբար կա հակասություն, նա բացատրում են հակասությունը էմոցիոնալ ֆոնով, որ ոգևորություն էր եղել, վարչապետը ցանկանում էր գեղեցիկ խոսքեր ասել այնտեղ եւ ասեց։ Այդ խոսքը ուրեմն միացումն էր, այդ խոսքը Արցախ-Հայաստանն էր եւ վերջ, այսինքն, այստեղ քաղաքական բովանդակություն չկա, այստեղ ավելի շատ էմոցիոնալ համատեքստ կա, որը բնականաբար են մարդիկ, ովքեր որ ցանկանում են Նիկոլ Փաշինյանին դնել ցանր վիճակում, վերցնում են եւ դնում են դրանով։ Մեր արտաքին գործերի նախարարությունը արձագանքեց դրան, որոշ ընդդիմադիրները ասացին, որ փորձեցին սրբագրել վարչապետի ասվածը։ Այդպես էր։ Այո, իհարկե։ Արտաքին գործերի նախարարությունը կրկին խնդրեց, որ միջազգային պարտերները բերեն սա դնեն այն համատեքստում, որում որ ասվել է, բայց բնականաբար միջազգային պարտերները չեն դնի այդ համատեքստում։ Նրանք օգտագործեն այն խոսքերը, որոնք իրենց են պետք։ Բանակցային գործընթացի վրա որևէ ազդեցություն կարող է ունենալ հայտարարությունը։ Համոզված եմ, որ կունենա, այսինքն բանակցային գործընթացը, գիտեք ինչ է, տրամադրություններ են ստեղծում, տպավորություններ են ստեղծում մի կողմից, մյուս կողմից, հա, իհարկե քաղաքական նպատակներով ամեն ինչ օգտագործելու համար, եւ տվյալ դեպքում այդ Հայաստանի կամ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը կարծում եմ կստեղծի բացական դրամադրություն։ Ինչ եք կարծում, քաղաքական տոնայնությունը Արցախում վարչապետի ընդհանուր ելույթից հետո փոխվել է Արցախում։ Կարծում եմ, այո, որովհետև վարչապետի այդ ելույթը, որը որ էմոցիոնալ ելույթ էր, որի մեջ ոչ մի կոնկրետություն չկար, հա, այսինքն ես չեմ կարող համարել կոնկրետություն, թե 25 տարի հետո Հայաստանը դառնալու է ֆուտբոլի Եվրոպայի չեմպիոն, հա, կամ որ չգիտեմ 50 թվականին Հայաստանի բնակչությունը 5 միլիոն է լինելու, դա կոնկրետություն չի, դա ճաշակի հարց է։ Բայց մի կոնկրետ բան կար այնտեղ, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Հայաստանն է լինելու Արցախում ընտրությունների ազատության եւ անկախության, ուրեմն, երաշխավորը, այսինքն դրանով իսկ նա հայտարարեց, որ Հայաստանը վերահսկելու է Արցախում ընտրությունները։ Միջամտելու է։ Վերահսկելու է, չգիտեմ, միջամտության կհասնի թե չէ, հա, բայց չի բացառվում։ Ստեյցիան արդեն հայտարարվել է եւ եթե, ասենք, անհրաժեշտ ուղղությամբ չգնան ընտրությունները, չի բացառում, որ Հայաստանը ընդդրենք հայտարարի, ասի, որ ընտրությունները ազատ չէին։ Այսինքն լծակներ ունի Հայաստանը ասելու, օգտագործելու իհարկե։ Ամեն տեսակի լծակել ունի։ Պարոն Ենոքյան, տեսեք, Արցախում ասում եք, որ տոնայնությունը քաղաքական փոխվել է, այնտեղ նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ են սպասվում, մթնոլորտը ինչպիսին է ձեր դիտարկմամբ, արդյոք լարվածություն կա, թե վարչապետի ելույթից հետո ինչ որ առումով նաեւ մենք մի շարք արձագանքներ տեսանք, եւ Սամվել Բաբայանը խոսեց, հարցազրույց էր տվել, նույնիսկ ասել էր հարցազրույցի ժամանակ, որ եթե Հայաստանի իշխանությունները կատեգորիկ չցանկանան իրեն տեսնել, կհեռանա։ Ճիշտն ասած, չեմ եղել Արցախում եւ կարող եմ այն արձագանքներով դատել, հա։ Կարծես թե վարչապետի ելույթը իմ կարծիքով պետք է սրի այնտեղ մթնոլորտը։ Ուրեմն Սամվել Բաբայանը, որ ասաց կհեռանա, ըստ էության տպավորություն է ստեղծում, որ Սամվել Բաբայանը եւ Արայիկ Հարությունյանը սկսել են տանդեմով խաղալ, արդեն դրա վերաբերյալի չոր ինֆորմացիոն արտահոսքեր էլ կան։ Այսպես ասած,
գեներալիտետի դեմ, հա, դեռ պարզ չի, թե ուրեմն Արցախի, ասենք, թե պարզ է, որ Արցախի զինվորական իշխանություններից ներկայացուցիչ կլինի, հա, ընտրությունները ինչ որ մեկը կառաջադրվի, ու ամենայն հավանականությամբ Իտալի Բալասանյանը, որ մեջ չի բացառվում, որ մեկ այլ գեներալ առաջադրվի, եւ կարծես թե ուրեմն Սամվել Բաբայանը Արեք Հարությունյանի հետ սկսում են նրանց դեմ խաղալ։ Այս տպավորությունը կա եւ ես կարծում եմ միջև ընտրությունները այն ավելի կխորանա։ Ինչ եք կարծում, ինչով էր պայմանավորված Արցախի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը, Մասիս Իսմայելյանն ասել էր, որ ինքը եւս հնարավոր է մասնակցի արտաքին ընտրություններին, թե վերջնական տարբերակ չի ասվել կլինի թե չէ, բայց այնուամենայնիվ հայտնել է, որ ցանկություն կա։ Իհարկե Հայաստանի իշխանությունները դրա մասին բացահայտ չեն խոսում, բայց կարող են նա որպես տեխնացու Հայաստանի կամ Երևանի համար սիրելի տեխնացու կամ նախընտրելի տեխնացու լինել Արցախի հաջորդ նախ։ Կարող է նա միանալ այս իմ նշած տանդեմին, հա, եւ այնտեղ ուրեմն երյակ աշխատի, որի մեջ, ասենք, վերջին պահին կորոշեն, թե այդ երյակից որ մեկն է անձնավորելու Հայաստանի կողմից սիրելի Արցախի նախագահի դեմք անձնավորությունը։ Մենք լսել էինք, որ Արայիկ Հարությունյանի մասին են ասում, որ նա իշխանությունների սիրելի տեխնացուն, համենայն դեպս նա Արցախի այդ բարձրաստիճան պաշտոններից միակն էր, ով Հայաստանի ներկայ իշխանությունների քայլերը ողջունել էր։ Հիմա նշանակ փոխվում են դիրքերը։ Դե կարծում եմ, որ Մայլյանը նույնպես դեմ չի արտահայտվել, հա, Մայլյանը նույնպես բավականաչափ չեզոք է արտահայտվել, հետո, այսինքն, նույնպես դրական չեզոքության մեջ է եղել, եւ իմանալով նա նույնպես այնտեղ ունի որոշակի ընտրազանգված, հա, եւ հնարավոր է, որ ուրեմն այս երյակը աշխատի միասնական արդյունքի համար։ Պարոն Երգեն, վարչապետ իր ելույթում խոսեց օտարերկրյա միջամտությունների մասին, ասաց, որ դա պետք է բացառվի, ազգային անվտանգության ծառայության ղեկավարն էլ Արցախում, երբ խոսել էր հարցի վերաբերյալ, ասել էր, որ իրենց հաջողվել է չեզոքացնել միջամտությունները։ Դուք տեսել եք արդյոք կամ հնարավոր է հետագայում այս ընթացքում, այս նախընտրական շրջանում միջամտություն արտաքին կողմից Արցախի ներքաղաքական գործերը։ Դե գիտեք ինչ, Արցախի վրա միշտ կան օտար ճնշումներ, հա, բայց վարչապետի խոսքի համատեքստում այնպես էր ստացվում, որ ինչ-որ օտարերկրյա գործակալներ են, հա, ես կարծում եմ, որ այս տիպի ուրեմն ոճը, այս տիպի դիմելաձևը պետք է բացառվի մանավանդ վարչապետի պատասխանատու պաշտոնում գտնվող մարդու համար։ Այսինքն, եթե կան օտարերկրյա գործակալներ, խնդրում եմ ասեք անուն առանուն, եւ խնդրում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը նա բոլորի վնասազերծի։ Ստեղ մի քիչ անպատասխանատվություն կա, ստեղ մի քիչ իրավիճակը լարելու միտում կա։ Ես կարծում եմ, որ այսպիսի հայտարարությունները իրավիճակը չեն բարելավում։ Սպիցի հայտարարությունները պարզապես հետագա սադրանքների համար տեղ են թողնում։ Դուք ասացիք, որ ավելի շատ պոպուլիստական եք որակում վարչապետի մինչև 2050 թվականի այդ խոստումները կամ երազանքները, կամ անիրատեսական, չասեմ։ Գիտեք ինչ, ես կուզենայի, որ վարչապետը ասեր, թե ինչ է լինելու 2019 թվականին, թե ինչ է լինելու 2020 թվականին։ Հարկավոր չէ պետության երկարաժամկետ ռազմավարություն մշակել։ Բայց դա ռազմավարություն չի, դա կենաց է։ Դա գեղեցիկ կենաց է, որ կուզենք ասենք, թե Հայաստանը դառնա ինչեր բանի ֆուտբոլի Եվրոպայի չեմպիոն։ Տեսակ Արոնյանն էլ հիմա ոնց է գերակատարում է վարչապետի հայտարարությունը, եւ արդեն հիմա դառնում է շախմատի չեմպիոն։ Հիմա ի՞նչ անենք։ Ոնց անենք, որ Արոնյանին պահանք այդ վիճակում, հա, որ վարչապետի ցանկացած տարեթվին նա դառնա եւս աշխարհի չեմպիոն։ Հասկանք, սրանտակ որևէ ռեալ հիմք չկա։ Որևէ դուք տեսել եք, ասենք, չգիտեմ, Ամերիկայի նախագահ հայտարարի, որ Ամերիկան լինելու է, ասենք, բասկետբոլի չեմպիոն, այսինչ թվին, չնայած Ամերիկան լիդեր է բասկետբոլի, ախոս լիդեր է աշխարհում, հա, կամ Ամերիկան լինելու է հոկեյի չեմպիոն 2050 թվականին, լուրջ չի կարելի այս ամենը չընդունել։ Համահայկական կոնսենսուս էր առաջարկում վարչապետը, սա եւս անիրատեսական է, չէ՞։ Ինչի շուրջ համահայկական կոնսենսուս, եթե մի կողմից առաջարկում ես համահայկական կոնսենսուս, իսկ մյուս կողմից խոսում ես օտարերկրյա գործակալների մասին, հա, մի կողմից առաջարկում ես համահայկական կոնսենսուս, մյուս կողմից Սևերի ու Սպիտակների բաժանումը խորացնում ես, ինչի շուրջ կարող է լինել այդ կոնսենսուսը։ Դա նույնպես բարի ցանկություն է, բայց դա որևէ կապ չունի, ասենք, ներկայ իշխանությունների մարտավարության հետ։
ամեն օր մարտավարությունը, ամեն օր հասարակությունը կոտորակել, հասարակության միջից ջոկել սևերին, իր կողմը քաշել սպիտակներին, հա, եւ հետո առաջարկել կոնսենսուս։ Իրականության հետ կապ չունի, իր ասածը իր գործի հետ որևէ կապ չունի։ Իսկ հնարավոր տարբերակ չէ, որ այդ կոնսենսուսը օրինակ լինի վերջ այդ նախկիներին կամ նորերին եւ ընդհանուր մեկ տեսականի շուրջ համախմբի։ Ժողովուրդ անընդհատ ասում ենք վերջ նախկիններ են, այն օրը ցելեշոու ցույց տվեցին, որ երկրի երկու ամենալուրջ պաշտոնյան նստած խոսում էին, թե ինչի տարիոկես աղբը չի հավաքվում Երևանից եւ ասում էին նախկիններն են մեղավոր։ Ես չգիտեմ, նախկինները հավաքում էին։ Հիմա նախկինները սաբոտաժ են անում, ասած բոլորին հանել են, չէ՞, թե ոնց որ թե։ Հիմա նախկինները սաբոտաժ են անում, չեն թողում որ իրենք աղբը հավաքեն։ Ախր այդ նախկինների թեման իստում արդեն բավական է էլի ծամծամել։ Պետք է խոսել գործից, պետք է դեպի առաջ նայել եւ դեպի առաջ նայել լուրջ, ոչ թե 2050 թվականին 5 միլիոնով։ Դեպի առաջ նայել տեսնել վաղը ինչ են անելու, մյուս տարի ինչ են անելու։ Նախկիններին մերժելու շուրջ կոնսենսուսը ո՞րն է։ Նախկիններին մերժելն է, այդ կոնսենսուսը եղել է, հիմա պետք է աշխատել։ Քաղաքական դաշտում ինչպիսի զարգացումներ եք պատկերացնում առաջիկայում, եթե բար աշտանը ինչպիսի մթնոլորտը մեզ սպասում։ Դե, ասենք Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում ներկայացրեց, որ սպասում է աշտանը քաղաքական ուժերի կոնսոլիդացիա, հա, ինքը ֆորմուլա էլ առաջ քաշեց, կոնսենսուս մինուս 1, հա, այսինքն կոնսենսուս մինուս ձեր ասած կոնսենսուսը, դեռ ես կարծեմ տարբեր տիպի քաղաքական ուժեր կհավաքվեն, ինչքանով կհաջողեն դժվար է ասել, ինչ մեթոդաբանություն կընտրեն դժվար է ասել։ Գործոն որպես այդպեսին Ռոբերտ Քոչարյանը կարող է դառնալ քաղաքական։ Ռոբերտ Քոչարյանը Նիկոլ Փաշինյանը սարքեց գործոն։ Ռոբերտ Քոչարյանը իր համար Հունաստանում նստած, ամեն ինչից հեռու էր։ Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանին բերեց, բանտ նստացրեց, դարձրեց քաղաքական գործոն, ստիպեց, որ նա զբաղվի քաղաքականությամբ։ Հիմա նա չի հաջողվելու, ուրեմն Քոչարյանին նստացնել, Քոչարյանը դուրս է գալու արդարացված, հասկանում եք։ Ինքը ասելով, որ հասարակությունը գիտի, որ Ռոբերտ Քոչարյանը մեղավոր է, սակայն իր գործողություններում Քոչարյանի սարքում է անմեղ։ Եվ դրանից հետո արդեն նա դարձավ հալածյալել է դառնալ, որովհետև բանտ է նստել, չէ՞, եւ ստիպված է լինելու քաղաքականության մեջ մտնել, որպեսզի կարողանա իր անվտանգությունը ապահովի։ Այս ամենիչով հանդերձ արդեն Նիկոլ Փաշինյանը Քոչարյանին սարքեց քաղաքական գործում։ Անդիմության դերը այս իշխանությունների համար ինչպես է գնահատում, արդյոք ունենք այն անդիմությունը, որը հարկավոր է իշխանություններին իրենց սխալները թեկուզ եւ բարձրաձայնելու համար։ Ոչ, մենք այսօր անդիմություն չունենք եւ դա է վկայում այսօրվա, ուրեմն, հասարակության, այսօրվա հանրապետության եւ սոցիալական իրավիճակը եւ քաղաքական իրավիճակը։ Անդիմությունը, չգիտեմ, այսինք եթե նախկիններին ասենք, եթե ինչ-որ նոր ուժեր են հայտնվել, հա, նրանց ասենք, սրանք բոլորը ինչ-որ նախաստարտային վիճակում են, մի մասը նոր կազմակերպող ուժերը նոր իրենց, այսպես ասած, կազմակերպական կառուցվածքն են ձևավորում, մյուս մասը հները դեռևս թոթափում են, ուրեմն, շուրջ տարի ու կես առաջ, հա, մի տարի առաջ տեղի ունեցած ընտրությունների ժամանակ այդ կերած ապտակը, այս ամեն ինչով այսօր գործուն ընդդիմություն մենք չունենք Հայաստանում։ Խորհրդարանական ընդդիմության մասին խոսելը իհարկե ծաղելի է, խորհրդարանում ընդդիմության դերը պարզապես խորհրդարանը լեգիտիմացնելն է։ Այսինքն մեկ-մեկ շոուներ բեմադրել են, սիրուն աղջիկը բան էլ մեկ, չէ՞, շոուները։ Մեկ-մեկ շոուներ բեմադրել է, որ հասարակությունը տեսնի, թե հա, խորհրդարան գոյություն ունի, ոչ թե դակիչ մարմին է։ Անդեմոսյոն այսօր պետք է ձևավորվի խորհրդարանից դուրս, բայց դեռևս չի ձևավորվել։ Ինչ եք կարծում, ինչով է պայմանավորված, որ ոմանք արժանահավատ չեն համարում վարչապետի այն տեսլականները, որը ներկայացրել է 5 միլիոն բնակչություն, 15 ապատկերներ, ոմանց մեջ նաև ես եմ, որովհետև պատգամավորները օրինակ ասում են, եթե տարեկան մենք ունենանք 10 տոկոսային կետով տնտեսական աճի ցուցանիշ, հնարավոր է, որ 2050-ին օրինակ, գիտեք, 30 տարվա վրա, 30 տարվա վրա նման իտերացիաներ չի կարելի անել, պարզապես չի կարելի անել, որովհետև այնքան շատ են անկանխատեսելի գործոնները, հա, ես կրկնեմ, ես շատ կուզենայի, որ վարչապետը ասեր, ինչ է լինելու այս տարվա վերջին, ինչ է լինելու մյուս տարի։ Մի կողմից դա շատ ավելի հեշտ հաշվելի է, չէ՞, իր համար, որովհետև տիրապետում է բոլոր գործիքներին։ Մյուս կողմից դրա համար ինքը կոնկրետ պատասխանատվություն է կրում։
2050 թվականին ես չգիտեմ Հայաստանի ինչ կառուցվածք է ունենալու։ Ես չգիտեմ Հայաստանի ղեկավարը ով է լինելու։ Եվ արդյոք նա պատասխանատվություն կրելու է Նիկոլ Փաշինյանի, հա, դրանից 31 տարի առաջ ասված խոսքերի համար։ Սա է պատճառը։ Սա է պատճառը, որ այստեղ ուրեմն մի քիչ բարի ցանկությունների արտահայտություն է, մի քիչ կենաց է, մի քիչ հեքիաթ է, հա, բայց ոչ քաղաքական հաշվարկ։ Պարոն Երանքյան, ինչու է վարչապետը խոսում 14 թվականի այդ գաղտնի զեկույցի մասին։ Դե գիտեք ինչ, ընդհանրապես ասած, այդ գաղտնի զեկույցը կարծես թե չկա, որովհետև եթե այդ գաղտնի զեկույցը լիներ, գոնե անունը պետք է ասվեր, իսկ համաձայն Հայաստանի Հանրապետության օրենքների, Հայաստանի Հանրապետության որևէ զեկույց, որևէ փաստաթուղթ անունը գաղտնի չի կարող լինել, գոնե անունը պետք է ասվեր։ Իսկ խոսում են նրա դրա մասին կրկին ամեն ինչ նախկինների վրա գցելու համար, ախր որովհետև մենք տեսանք նույն միտումը, չէ, այդ ուրեմն աղբահանության հետ կապված այդ հեռուստա հաղորդման ժամանակ նաև կրկին վերադառնում են էլի հին սայլակին, էլի ժողովրդին ստիպում են ասել, որ ժողովրդին ասում են, որ նախկիններն են, նախկին, լավ, նախկինները ինչքան ժամանակ կարող են պատասխանատվություն կրել ներկա իշխանությունների, ուրեմն բացթողումների համար։ Նախկինների պատասխանատվություն կրել են, հանել են իրենց իշխանությունից, նստացրել են մի մասին, չգիտեմ, նայել տեսել են ով ինչքան է գողացել, գողացածի մի մասին ինչ կարողացել են բերել, ինչ որ չեն կարողացել, չէ, փորձում են բերել, հասկացանք էս ամեն ինչը, տարի ու կես է իշխանություն են, ինչ են արել, կրկին նախկինների վրա գցելու համար է։ Եթե նա ասում է, որ Հայաստանը ինստիտուցիոնալ ինչեր, կոլապսի մեջ է, չէ, կաթվածի մեջ է, նա ինստիտուցիոնալ կաթվածը դա լուրջ ուրեմն քաղաքական տերմին է, ունի իր սահմանումները, հա, եւ Հայաստանը կարծես թե միջազգային չափումներով այդ սահմանման մեջ չի մտնում։ Եվ երկրորդ, եթե նա ուրեմն Հայաստանը ինստիտուցիոնալ կաթվածի մեջ է, ինչպես է աշխատում այս երկիրը։ Այ ես ինստիտուցիոնալ կաթվածի մեջ եղած երկիր տեսել եմ, դա Վրաստաններ Շևարդնաձեի ժամանակ, որտեղ ոչինչ չէր աշխատում, որտեղ ամեն գյուղ ուներ իր ավազակը, որը որ ինքը իրեն կոչում էր գյուղիտեր, եւ մի գյուղից մյուս գյուղ գնալը քո համար պրոբլեմ էր։ Ես տեսել եմ ինստիտուցիոնալ կաթվածը։ Այստեղ երկիրը նորմալ աշխատում է, չգիտեմ, դատարաններն են, հենց դա է ուզում ասել, այդ դատարանների հանդեպ այսպիսի վերաբերմունքով, իհարկե Նիկոլ Փաշինյանը Հայաստանը քցում է ինստիտուցիոնալ կաթվածի մեջ, դա քայլերից մեկն է։ Եվ որ դու գնում ես դատարանների դեմը, փակում ես, արգելում ես դատարանների աշխատանքը, այդ դրանով դու նպաստում ես ինստիտուցիոնալ կաթվածի։ Մնացած ինստիտուտներն են աշխատում, չգիտեմ, փոստն է աշխատում, բանկերն են աշխատում, դպրոցներն են, ամեն ինչ նորմալ է։ Հա, պրոբլեմներ կան, լիքը պրոբլեմներ կան, բայց ես ամեն ինչը կոչել ինստիտուցիոնալ կաթված, ու ասել նախկինները հասրել են ինստիտուցիոնալ կաթվածի, մենք ինչ էլ անենք, չենք անելու այս վիճը։ Երեք ինչի մասին է խոսքը։ Խոսքը այն մասին է, որ 1.5 տարվա մեջ ոչինչ չանելու համար պատասխանատվությունը քցում են նախկինների վրա եւ ասում են 20 տարի թալանել են, հա, հիմա մեզ գոնե մի 30 տարի պետք է, որ իրավիճակը դզենք, բայց եկեք հասկանանք էլի, որ 1.5 տարի առաջ են, երբ որ թալանում էին Հայաստանը, աղբը փողոցումից հավաքում էին, հիմա երբ որ չեն թալանում, գոնե այդ էլեմենտար բանը անեն, աղբը հավաքեն։ Դե դրա համար պատճառաբանված մեկնաբանություններ են տալիս պան Երոքյան։ Ախր խնդիրը, հասկանում եմ ես ձեզ, խնդիրը մեկնաբանությունները եւ պատճառաբանությունները չեն, խնդիրը աղբը հավաքելն է։ Մենք էլ կարող ենք հազարը մի մեկնաբանություններ պատճառաբանել, բայց կեղտը մնում է, չէ, այնտեղ դրա մասին է խոսքը։ Մեզ չի հետարքրում պատճառաբանություններ, հասկանում եք, մեզ հետարքրում է այնտեղ կուտակված կոնկրետ աղբը։ Պարոն Երանքյան, իսկապես մտածում եք, որ 1.5 տարվա ընթացքում ոչինչ չի արվել այս իշխանությունից։ Արվել է, մի բան է արվել, մի բան է արվել, աշխատավարձները բարձրացրել են, մարդկանց է գործից հանել, ի՞նչ տարբերություն։ Միջին աշխատավարձը, որ նայես, ոչինչ չի փոխվել, որովհետև ինչ որ մի մարդու աշխատավարձը 100 000-ից դարրել է 110 000, մյուսին 100 000-ից դարրել է 0։ Մի կոնկրետ բան է արվել, որը որ Նիկոլ Փաշինյանը անընդհատ ուզում է ցույց տա, Ռոբերտ Քոչարյանին նստացրել է, դա կոնկրետ բան է, այդ է արվել, ուրիշ բան չգիտեմ ինչ արվել։ Իտե BBC-ի հրապարակումը մտաբերեցի, դա եւս կապված է ինչ որ առումով վարչապետի հայտի ելույթի հետ, թե դա ուղղակի անդրադարձ էր, եւ եթե անդրադարձ էր, ինչու էր արվել։ Համոզված եմ, որ դա ինչ որ տեղ մոգոնված, ինչ որ տեղ թյուր ինֆորմացիաներով, հա, սարկված հոդված էր, եւ լրագրողը հետագայում ինքն էր փորձում
Կարծես թե հոդվածի բովանդակության մասին եք խոսում։ Եսի նկատի ունեմ պնդումները այն մասին, որ ասենք կոնկրետ այս գեներալը հրաման է տվել, որ կրակեն զինվորների վրա, հա, եւ այլ եւ այլ։ Բայց Սիտա Սաֆարյան ասում է, որ ցուցմունքներ կան, նայեք։ Եթե հրապարակեն։ Թող հրապարակեն։ Ցուցմունքներ կան ուրիշ բանի մասին։ Ցուցմունքներ կան այն մասին, որ Ղարաբաղից այստեղ զորք է եկել։ Որը զորքին ղեկավարել է ուրեմն Սամվել Կարապետյանը։ Որ Սամվել Կարապետյանը հրաման է տվել կրակել զորքի վրա, նման ցուցմունք է տեղյակ չեմ։ Եթե կա ցուցմունք, թող հրապարակեն։ Եվ ի վերջո, եթե կա ցուցմունքը եւ չի հրապարակվում հայկական մամուլում եւ հրապարակվում է անգլիական մամուլում, սա խնդրեմ է։ Սա խնդրեմ մեր ազգային անվտանգության համար։ Կարծում եք սա արտահոսք է, թե հատուկ մշակված։ Կարծում եմ սա ավելի շատ հատուկ մշակված սցենար է։ Ում կողմից։ Չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Հնարավոր համարում եք, որ իշխանությունների կողմից արդյոք։ Ահա ամենահավանական վարկածը դա է։ Ինչ է շահում այդ դեպքում իշխանությունները։ Իշխանությունները կրկին բորբոքում են ժողովրդի ատելությունը, նախկինների նկատմամբ, Ղարաբաղցիների նկատմամբ, կրկին բորբոքում են հատվածականությունը երկրում, որը որ իրենց կողմից վաղուց կիրառվող բաժաններ, որ տիրես այդ մեթոդաբանության կարևոր մասը կազմում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Համեցեք։ Զրուցակիցս քաղաքագետ Աղասի Ենոքյան ներկահանդիպենք այսքանը։